օրերս Իծաքար բնակավայրում բնակիչների հետ հանդիպման ժամանակ քաղաքացիներից մեկը մի հետաքրքիր միտք հնչեցրեց, նշելով, որ 3 տասնամյակ մեզ սովորեցրել են չաշխատել։ Սա իմ համոզմամբ այլևս միայն տնտեսական կամ սոցիալական խնդիր չէ, այլ ավելի շուտ արժեհամակարգային։ Հարցս հետևյալն է. Ինչ է անհրաժեշտ անել, որպեսզի փոխվի այդ մտածողությունը և ինչպես պետք է աշխատենք աշխատանքը նորից արժևորելու, այն որպես ինքնահաստատման, արժանապատվության և կենսական կարևորության գործընթաց ընկալելի դարձնելու համար։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, տիկին Գասպարյան։ Հարցը իմ կարծիքով, համաձայն եմ, որ արժեհամակարգային է, բայց նաև քաղաքական է, որովհետև քաղաքացիներին թույլ չեն տվել աշխատել և ամեն ինչ արել են, որ քաղաքացիները չաշխատեն։ Ինչի համար։ Որ քաղաքացիները լինեն աղքատ, որ քաղաքացիները լինեն չքավոր, որ ընտրությունների ժամանակը գա, այ այս երկու քաղաքական ուժերը գնան 5000 դրամներ ցույց տալով քաղաքացիներին, ընտրությունները չակերտավոր հաղթեն, հետո իրանց կոռուպցիոն արդյունքները հանգիստ վայելեն։ Սրա մասին է խոսքը, և ես քաղաքացուն, որ այդ մասին խոսեց, ես իրեն շնորհակալություն հայտնեցի, և սա իմիջիայլոց, տիկին Մինասյան, և այդ իմ ու այդ քաղաքացու երկխոսությունը ցույց է տալիս, որովհետև դա շատ անսպասելի էր ինձ համար, որովհետև ի հեճուկս հիբրիդային ամեն ինչի, մեր խոսակցությունը քաղաքացու հետ տեղի է ունենում, թե դուք եք, տիկին Գրիգորյան, հիբրիդայինի մասին, կներեք, եթե խառնում եմ։ Եվ սա է իրականությունը, և էլի եմ ասում, և ես, և նաև բանը նախորդ, այսպես ասած, հարց ու պատասխանը և տեղի ունեցածը մեկնաբանելով, լավ հասկացանք, մեկ, էս երկու ուժը ընդհանրապես ով են, որ գան մեզ մի հատ էլ կոռուպցիայի մեջ մեղադրեն։ Արա, որ կոռուպցիայից խոսեմ, ոտից գլուխ ում նայում եմ, ում նայում եմ, կոռուպցիա է։ Ու ասում են մամուլի հրապարակումներով։ Մամուլի հրապարակումներով, որը լինի, իսկականից իրանց 70%-ի մի բանտերում պետք է առներ։ Բայց կներեք, բայց մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք, ժողովուրդ ջան։ Մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք։ Մենք ուզում ենք, որ ասենք առավոտը մամուլ բացենք, այնտեղ գրենք, որ էս հանցագործ է, այն հանցագործ է, այն հանցագործ է, դե ասենք մամուլը հրապարակել է, իրիկունը տանենք պատերի տակ գնդակահարենք, էտա մեր երկրի պատկերացրած պատկերացումը։ Ես բացարձակապես համաձայն չեմ դրա հետ և ասում եմ, էլ չեմ ասում, որ կոռուպցիան գործերով անցնող մի քանի հոգի գան ստեղ առաջի շարքերում նստեն, մի հատ էլ ասեն կոռուպցիա, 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 կոռուպցիա։ Հա դուք ով ինչից խոսա, դուք կոռուպցիայի տանձից խնձորից խոսացեք։ Դուք Սևանի ափերին և բանի, Հունաստանի ձեր կղզիների ու դղյակների մասին խոսացեք։ Ձեր միլիարդների, հա, էս էլ ներվայնացնում են, որ քաղաքացիներն է, մեզ ուր գնում ենք, լսեք, սենց բան ես չեմ տեսել։ Սենց բան ես չեմ տեսել։ Ես այսքան գյուղեր եմ գնում։ Ես ինչ ֆենոմեն ա, ես տենց չեմ հասկանում, ժողովուրդ, մենք մրանցով ենք մնացել, ենք խոսանք։ Կամերաների ժողովուրդն էլ մենք մերոնց։ Ես սենց բան չեմ տեսել։ Այսքան պրոբլեմ կա այս երկրում։ Այսքան պրոբլեմ կա այս երկրում։ Ճանապարհ, չգիտեմ, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, գներ։ Լսեք, որ գյուղ գնում, մտնում եմ, ես արդեն չեմ կարող։ Ասում են, այդ Քոչարյանը խի ազատության մեջ, այդ Սերժ Սարգսյանը խի ազատության մեջ, դրանք խի են ազատության մեջ։ Ինձ արդեն, չգիտեմ, արդեն վախենում եմ գյուղ մտնում, ասում են, կարող է նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, ես այս շաբաթներով, շաբաթ կիրակի, ես չեմ հասկանում այս ֆենոմենը, ասում եմ, ժողովուրդ ջան, դե ասֆալտ ենք արել, դե դպրոց ենք կառուցել, դե մանկապարտեզ, դե պրոբլեմ կա, այնտեղ ջուրը, այնտեղ անորակ է, էն ա, էն ա, ասում են, մի ցրի, Ռոբերտ Քոչարյանը ինչի է ազատության մեջ, չասեմ, չեն ասում Ռոբերտ Քոչարյանը, չեմ ասում ինչ են ասում, ասում են Սերժ Սարգսյանը ինչի է ազատության մեջ, էն մեկը ինչի է, էլ են անուններ տալիս։ Հիմա սրանք եկել են մեզ ասում են դուք բան, իհարկե գնացեք հանգստացեք մի հատ։ Եվ հա, բայց ես էլի չեմ ասում, ես էլի չեմ ասում, որ այ էսա բռնել, մենք բռնող չենք, ժողովուրդ։ Քաղաքական իշխանությունը բռնող չի։ Մենք պետք է պահանջենք իրավապահ դատա իրավական համակարգից լինել համապատասխան իրավական պետությանը դատա իրավական համակարգ։ Իրանք էլ են մեզ պրովոկացիայի ենթարկելու, որ գնանք աջ ու ձախ բանի մեջ, խուճապի մեջ, ում ասես բռնենք։ Դե ժողովուրդն էլ պահանջում է, բայց ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն ա։ Մամուլի հրապարակում, բայց 100 հատ մամուլի հրապարակում է։ Հենա երկուսն է պարապ են։ Էն Սերժն էլ ա պարապ, Ռոբերտն է, առավոտից իրիկու մամուլի հրապարակում ա գրում։ Ինչ ա բանի, ես որ լրագրող էի, իրանք բան էին, էդ ինչ ա, երկրի ղեկավար էին, իբր, հիմա ես երկրի ղեկավար եմ, իրանք լրագրող են դառել, առավոտից իրիկու բան են անում։ Ամեն մեկը 63 հատ fake ա, բացել ու բացում ա, հետո էլ ասում են հայերեն չգիտեն։ Ապա որ հայերեն չգիտեն, ինչ են գրում այդքան։ Սրա մասին ա խոսքը։ Արձագանք։ Կալեմ, ես լիովին համաձայն եմ ձեր մտքի հետ, որ այս հարցը նաև քաղաքական է, եւ կհավելեմ նաև, որ չաշխատելը ուղիղ հավասար է հայրենիքը չսիրելու հետ։ Կխնդրեմ նաև իմ այս դիտարկումը չընկալել պաթետիկ, որովհետև ես հիմա հղում եմ անելու բառարանային ճշգրտմանը։ Ուրեմն 21-րդ դարի առաջին կեսի բառարաններում, ինչու եմ նշում հենց առաջին կեսը, որովհետև 20-րդ դարի առաջին կեսի բառարաններում, ինչու եմ նշում առաջին կեսը, որովհետև երկրորդ կեսի հայերեն բառարաններում արդեն այդ տիպի սահմանում չեմ տեսել, չեմ նկատել։ Ուրեմն հայրենասեր բառը սահմանվում է հետևյալ կերպ. հայրենիքը սիրել եւ աշխատել հայրենիքի համար։ Ես կարծում եմ, որ այս պարզ, բայց շատ դիպուկ սահմանումը մեզ հուշում է, որ աշխատելը ոչ միայն անձնական բարեկեցության, այլ նաև հայրենասիրության ամենօրյա, հայրենիքի նկատմամբ սիրո ուղիղ արտահայտության ձև է։ Շնորհակալ եմ, տիկին Գասպարյան, ես դրանից պակասացնելու ոչ մի բան չունեմ, միայն ավելացնելու մեկ բան ունեմ, որ հայրենիքը պետությունն է, որովհետև հայրենիքը պետությունն է, որովհետև հիմա եթե այս տարբերակները մոդելավորենք, ավելի ճիշտ եզրակացության կգանք, որովհետև եւ ես իմիջիայլոց, որ կրթվելը նորաձև է այդ շարժման շրջանակներում, ըստ էության մարզերում, գյուղերում մենք այ հենց այս թեմաների մասին ենք խոսում, որ այո, աղքատությունը հաղթահարելու մի ճանապարհ կա, աշխատանքը, խեղճությունը հաղթահարելու մի ճանապարհ կա, աշխատանքը, եւ պլյուս, ինչպես ասում եմ, քաղաքացու բարեկեցությունը, ցանկացած քաղաքացու բարեկեցությունը բխում է բյուջեից, պետական եւ համայնքային բյուջեից, որովհետեւ ոչ մի ընտանիք, ոչ մի մարդ իր բարեկեցության համար ուզենա էլ չի կարող այնքան ծախս անել, ինչքան անում է պետական բյուջեն։ Ընդ որում, ինչքան էլ հարուստ լինի այդ մարդը, նույնիսկ ամենահարուստ մարդու համար ավելի շատ ծախս է անում պետական բյուջեն, քան անձամբ այդ մարդը։ Շնորհակալ։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատող, արդյունք ստեղծող եւ օրինական հարկերը վճարող բոլոր քաղաքացիներին։